Ինչ խոսք, հայոց եկեղեցում շատ խնդիրներ կան, որոնք լուծման կարիք ունեն։ Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ խնդիրներ կան, որոնք լուծման կարիք ունեն։ Բայց ուզում եմ, որ դուք շատ պարզ իմանաք, շատ պարզ արձանագրենք, սիրելի բարեկամներ, սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, քանդելով ոչինչ չեն կառուցում, քանդողը չի կարող կառուցել։ Մինչև հիմա դուք հիմնավոր կերպով հնարավոր ամեն ինչ քանդում եք, տեղը ոչինչ չկառուցելով։ Ձեր գործունեության արդյունքում մենք միայն ավերակ ունենք։ Նիկոլ, այս սա է ձեր նյարդային հոգեվիճակի պատճառը։ Հայաստանի Հանրապետության ինստիտուտների մեծ մասը քանդվել է։ Արցախի Հանրապետությունը քանդվել է, ոչնչացվել է։ Հնարավոր ու անհնար բոլոր ինստիտուտները քանդվել են։ Մարդկային հարաբերությունները ուղղակի պղծվել են։ Ձեր գործունեության արդյունքում մերձավոր հարազատներ ու բարեկամներ թշնամացել են։ Դուք տեղյակ եք, որ բազմաթիվ հարազատներ ձեր պատճառով չեն շփվում միմյանց հետ։ Հիմա հերթը հասել է եկեղեցուն։ Եվ ինձ համար իսկապես տարօրինակ ու իսկապես զայրացուցիչ է։